Şuradan hangisinden? Sureniz hamar. Et şırcabatı çitovnu. Anarakyan kevaro. Bu açınç. Yete mi tağat anaraka, miyusa xelok. Meki kandatsı miyusna şinim. Oç kandoğu ne muzum, oç el şinoğu. Meki hamar poğa gerezmane, miyusi hamar hayru hava tank. Երկուսն էլ աստո ճանապարից շեղվել են։ Ինչ ժամանակներ են ապրում։ Փողը դարձել է երկնային պատիժ։ Օրհնվի փող հնարավոր է։ Փողից էլ քաղցր բան կա աշխարհում։ Որովհետև անհավատ եք։ Փողը դարձրել եք կուրկ։ Մամոնա եք պաշտում։ Ինչ ո՞նա։ Հետո՞ է։ Չար ոքի։ Սատանա։ Մայ տանունը բերանդ մի արդ։ Սատանա։ Լույսիչնի հորս գերեզմանի։ Ասում էր, փողը հորինվել է չարի ձեռքով, որ մարդկանց գեհենը տանի։ Ասում էր, որովհետև քահանա էր։ Իսկ մենք աշխարականներ ենք, մեզ ինչ։ Համել ես որ դառնա։ Զուր չեն ասում, որ տերտերի տղան անհավատ կլինի։ Երան, դու մարդուցդ 50 տարով հետ ես մնացել։ Ուշքի եք, բաց աչքերդ, տես ոնց են ապրում մյուս հարուստների կանայք։ Ուտում են, խմում, քեվ քաշում, ամեն ամառ արտասահման են գնում։ Իսկ դու ահեղ Դատաստան, էլ ոնց կլիներ։ Ես աշխարից ոչինչ չեմ ուզում, մենակ երեխեքս երջանիկ լինեն։ Հա, մի նոր բան էլ փոքր աղջիկ տա հորինել, ճշմարտություն։ Էն օրը սկսեց ավետարան կարդալ գլխիս։ Քերի, մարդիկ պարտավոր են ճշմարտությունով ղեկավարվել։ Հա, սխալ ասում։ Երան, մեր լուսա հոգի հորից ճշմարիտ մարդ հազիվ թե լիներ, բայց ինչ թողեց մեզ, մեռավ թե չէ։ Իսկ սկսեցինք սրան նրան ձերք մեկնել։ Դեռ փառք ասում, որ դու մի քիչ սիր ունեիր Էլիզբարովների տուն ընկար։ Պատկերացնում ես, ինչ պիտի լիներ մեր վիճակը, եթե Անդրեասը քեզ հետ չամուսնանար։ Ինչես մեր հորը անընդհատ դատում, մեր հորից լուսավոր ազնիվ մարդ տեսել ես։ Երան, ազնվությունը հաց չի դառնա։ Մի արհեստել չսովորեցրեց ինձ։ Դու ուզեցիր արհեստ սովորել, նա չտվեց։ Հա, ուզում էր, որ ես էլ տեր-տեր դառնամ։ Չէ, չեմ պատկերացնում։ Չէ, ոչ քեզ եմ հավանում, ոչ էլ աղջկատ։ Ռոզին այդքան փնովում ենք, չէ, բայց քեֆս տալիս է, աշխարհի բերանն է պատրում։ Հա, չէ, Ռոզին քո տիպն է, Մարգարիտն էլի։ Հա, բայց չէ, ձեզ նման ճշմարտության հետևից եք ընկել։ Ահեր Դատաստան, ճշմարտություն։ Դե դիր։ Thank you.
Կարող եմ շատ քար ավելացնել։ Չէ, շնորհակալ եմ, ես դառնամ խմում։ Դառը։ Դառը։ Բարև։ Ինչ ես անում այսօր։ Տանն եմ։ Իսկ երեկոյան։ Չգիտեմ, Դավիթ, եթե ուզեմ դուրս գալ կզանգեմ։ Կարո՞ղ ես ուզենաս։ Լավ էլի, Դավիթ, մի զանգի։ Եթե ես ուզեմ դուրս գալ, քեզ կզանգեմ։ Ես քեզ կզանգեմ։ Հենց շարունակենք։ Ռոզին էր, հետո չոր խոսեց, ասում եմ մի զանգի, բան չհասկացա։ Վիճել եք։ Չէ, ամեն ինչ նորմալ է, բան չի եղել։ Ինձ բան չի եղել, բայց նկարը, Ռոզին հարբած ու ծխված, սա ինտերնետը ցնում էր։ Նա ինչ։ Հաստատ հետը տեսել է, արգելել է հետը շփվել։ Հաստատ։ Բա կլիպը։ Առածեք, որ հավանավոր է պետք չարել։ Ապեր ուր ենք հասել։ Նայ։ Բարի լույս։ Բարի լույս, մամ։ Ես արդեն դուրս ես գալիս։ Չէ, տանն եմ մնալու։ Չհասկացա։ Գլխարկով տանն ես մնալու։ Մանդիո, չի կարելի։ Նախաճաշից չուշանաս, հայրդ չի սիրում։ Իսկ Արտաշես արտնացել է։ Ինչ ես հարցնում։ Ուղղակի։ Դու ճիշտ ես։ Շատ սիրուն տղա է։ Իսկ Դավիթը ո՞նց է։ Չուշանաս։ Հա, հետո հայրդ այնպես արեց, որ կանայք դուրս գան սենյակից, մնան իրանք տղամարդկանցով։ Մայրդ իհարկե ինչպես միշտ առաջինը դուրս եկավ։ Իսկ Ռոզին նստել էր ու տեղից չէ շարվում, մինչև հայրդ նրան էլ հասկացրեց, աղջիկ ջան, մեզ վենակ թող։ Մի խոսքով երկար խոսում էին, թե ինչ էին խոսում, չգիտեմ, բայց դուրս ու ներս անելիս տեսա, որ հայրդ շատ ջերմ այդ թող էդ, մեկ-մեկ իր գրկում է։ Զար, ինչ ես հետ ամայն չի ինձ ասում, ոս թե ինչ։ Ես հարդ չէի տվել, չէ։ Որ հետ է վաղամիսուր էդ, տղեն կաղա պեսա դարնա ես տանը։ Այսինքն։ Էրեք Ռոզին հայացքը չէր կտրում է տղայից։ Ռոզի։ Չնայած ես Ռոզին չեմ մեղադրում։ Գեղեցիկ տղամարդ, խելացի, պարկեշտ, չամուսնացած, որ մի աղջիկը կդիմանա։ Նախաճաշը մատուցվում է, կարող ես իջնել հյուրասենյակ։ Հա, անպայման, ուղղակի հեռախոսս եմ գործրել։ Իմ միջերդուց գիշերը ես եմ հեռախոսը հեռու դրել։ Դուք գիշերը սենյակ եք մտել։ Այո, ես պետք է համոզված լինեի, չէ, որ հյուրերի մոտ ամեն ինչ նորմալ է։ Իմ միջերդուց խոր չէի տա, բջիջային է, գլխի մոտ պահել, վտանգավոր է, չէ որ տիեզերք է, ճառագայթում է, պետք է զգույշ լինել։ Կտակ։ Համեցեք։
Ինչ որ բան է պատան։ Մերան։ Ո՞վ է Մերան։ Նստել է։ Նստել։ Ինչի՞ վրա է նստել։ Չգիտեի, որստեղ եմ գիշերելու, անջատվել է հեռախոսս։ Մենք պլանավորում ենք, ծրագրում ենք, իսկ Աստված տնօրինում է։ Ես ներքևը ռիսկավորի չունեմ։ Արտաշես։ Արտաշես, Արտո, մեր ուժի քրոջ տղան։ Ձերքնի տուր այդ Արտուրի իրերն են։ Դու ինձ մի հրամայիր, ես ինչ անեմ։ Իմ շորից էլ կա այստեղ։ Քոնը տարել ես արդեն։ Տոպրակ բեր։ Աշխեն։ Տոպրակ բեր, ամառայինները չեմ տարել։ Ես ով է։ Արտուրի տատը։ Բարի լույս։ Բարի լույս։ Չես գալիս։ Հեռախոսից հետ խնդիր էր եղել։ Խոստացան Սարգեն, սպասում են։ Ով, Զարան։ Չէ, տարիքով խորհրդավոր։ Քայլող ուրվականը, բարխու դառն է։ Լսիր, եթե սրանից հետո ինչ-որ հարց լինի, ինձ դիմի։ Սրանից հետո։ Չես մնա մեր տանը, հայրս քեզ ընդունեց։ Չէ, չգիտեմ։ Ինչի՞ մեր տանը ավելի լավ չի, քան հյուրանոցում։ Ես հյուրանոցում չեմ մնում։ Քերուս, մեր ուժանի տանն եմ մնում։ Իսկ երեկոյան ինչ ես անում։ Առանձնապես ոչինչ։ Ուզով եմ առանձին կհանդիպենք։ Կփոխանակվենք հեռախոսահամարներով։ Այստեղ վկաները շատ են։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Կարող եմ իմանալ ժամը քանիսն է։ Դյուսելդորֆում ժամը 7-ն է։ Հարավային Կորեայում 3-ը։ Հնդկաստանում կեսը։ Կանադայում գիշերը։ Ամեն ինչ հարաբերական է։ Ահա ճիշտ եք ասում։ Գլխարկը ձանի։ Ինձ չի խանգարում։ Ինձ է խանգարում։ Կարող է օգնեսի չեցնեմ, միջանցքում էլի կա։ Ես չեմ կարող իմ ձեռքով քո իրերը այս տնից հանել։ Էլ ացացրու։ Աշխեն, գուցե միանանք, հա։ Ինչի՞, վախեր մեզ դատի տամ, բնականի կես վերցնեմ, բիզնեսից էլ կարող եմ մի բան պոկել։ Չէ, պարզապես գիշերը տանը մենակ էի, Արտոն տանը չէր գիշերել։ Բավոր մենակություն զգացի, ում ա պետք մենակ մարդը։ Մի վախեցի, ես քեզից ոչինչ չեմ տանի։
Կարող ես բիզնեսդ էլ քեզ պահել, բնակարանն էլ կշտացիր։ Կարծում ես երջանկությունը դրա մեջ է։ Նստի, խնդրում եմ, նստի։ Նստի։ Երջանկությունը կողքիդ մարդով է։ Սիրով է։ Ընտանիքով է։ Աշխենես, քեզ երբեք չեմ դավաճանել։ Ես ուրիշի վրա երբեք չեմ նայել։ Լսի, կարծում ես, ես այն կանանցից եմ, որ դավաճանելու համար կբաժանվեի։ Ես մի բան լավ գիտեմ, դատս ասում էր տղամարդը շուն է։ Մի երկու անգամ ուրիշ անկողին մտնեիր, ոչինչ չէի ասի։ Ինձ քո արհամարանքն էր սպան։ Ուրիշ ես։ Ես քո պեսքին երբեք չեմ հանդիպի ու չեմ էլ գտնի։ Նոր հասկացար, դրա համար էր հետս էդպես վարվում։ Զանգում էր, ասում էր, գալիս եմ, 10 րոպեից տանն եմ։ Ասում էր, դտաց բեր։ Սեղանը գցում էի, նստում էի, սպասում էի, կես ժամ, մի ժամ, երկու ժամ, ճաշի վրա փարեր կապում, նորից թաքացնում էի, նորից նստում էի, սպասում էի, չկաս։ Ասում էր, գիշերվա ժամը 3-ը զանգում էի, չէիր պատասխանում։ Հետո առավոտյան հայտնվում էիր, ավել ճիշտ կեսօրին, խմած ու առանց հացի։ Դե մի հիշի, ես բացատրել եմ այդ ժամանակ ինչ էր եղել։ Որ մեկը չհիշեմ, գնում ինչ-որ միջոցառման, գնունք հարսանի, գեական չի։ Մեկ էլ ես մեջ կաս, ինձ թողել գնացել ես։ Ինչքան տանեի դար համարանքը։ Դե իմ հայաց արհամարանք չէր, պարզապես… Դու ուղակի սիրել չգիտես, դու քո նախկին կնոջդ էլ ես այդպես վարվել, դու ոչ մեկին չես սիրում, աղջկան էլ չես սիրում, այսքան տարվա ընթացքում քանի անգամ ես զանգել։ Է, որովհետև փոքր էր, առավ տարավ հետը Գերմանիա։ Ու անընդհատ է տերը խո ականջի լծրեց, քո հերը ստորա, քո հերը լավը չի, հիմա էլ գերմանացի պապա ունի, հայ պապային մոռացել է, ես մեղք ունեմ։ Լսես, չես ոնց ամուսնացա քեզ հետ, չքան հիմար է ճայլ ժամանակ։ Դու հիմա էլ ես ճայլ։ Ուզում ես ասել, հիմա էլ եմ հիմար։ Դե լավ էլի Աշխեն, միշտ ասածներս հակառակն ես հասկանում։ Ահա, մենք երբեք իրար չենք հասկանալու։ Կոգնես։ Գնում ես, հա։ Իրերս հավաքել եմ, որ մնամ։ Արտոն ուր է։ Էլիզբարյանի տանը։ Էլիզբարյանի։ Շնորհակալ եմ։ Տրեմ։ Բարև տղեկ։ Լավ քնեցիր։ Հրաշալի։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, որ ընդունեցիր հրավերս, չմերժեցիր, քնեցիր մեր տանը և հյուրընկալվեցիր իմ օջախում։ Մի գիշերն ի՞նչ է, պապ։ Հյուրընկալել ասելով մենք հասկանում ենք գոնե մի քանի գիշեր։ Ճիշտ չեմ։ Դե եթե Արտաշեսը դեմ չիրենի, ես միայն ուրախ կլինեմ։ Շնորհակալ եմ շատ։ Դե քաշի դղաճան, դես մի նստի, ես դնեմ։ Ես կվերցնեմ։ Հա, դե քաշի։ Ահա։ Դե մի բան վերցրու։ Դե պատմի, ինչ ես անում, ինչով ես զբաղված։ Հա, իսկապես։ Ինձ էլ է հետաքրքիր։ Աշխատում եմ ռեստորանում, Մոսկվայում։ Աշխատացնում ես, հա՞։ Չէ, շեֆ խոհարարն եմ։ Շեֆ ես։ Այսինքն մենեջեր։ Չէ, չէ, խոհանոցի շեֆն եմ։ Հիմի դրանք լավ փող են ստանում, չէ։ Դե բավականին։ Ժամանակակից մարդը շատ ինֆորմացված ու լկստված։ Իրան շատ դժվար է ինչ-որ բանով զարմացնել։ Կարող ես զարմացնել միայն
համեղ ուտեստով։ Իմ գործը ստեղծագործական է ու համել լավ բիզնես։ Արտաշես, Արտաշես, ես վաղուց այսպիսի զգացողություն չեմ ունեցել։ Սիրտս լեցված է գոհունակությամբ։ Վերջապես հանդիպեցի Առաքելիս որդուն և գրկեցի նրան։ Հպարտեմ, թե ինչ տղա ես մեծացել։ Սրանից 10 տարի առաջ ինչ-որ տեղեկություններ ունեի ձեր մասին, գիտեի, որ ապահովված եք, կարիքի մեջ չեք, գիտեի, որ լավ եք, Աննան էլ, դուք էլ։ Հետո, երբ չափահաս դարձաք, արդեն հանգիստ էի ձեզ համար։ Ու հիմա նստած ես իմ առաջ, առաքինի ազնիվ, հրաշալի մի տղա։ Ես գոհ եմ իմ արածի արդյունքից։ Ձեր արածի։ Ճիշտ ասած, բանն այն է, որ քո հոր դեպքից հետո մենք բոլորը շատ անհանգիստ էինք, թե ինչպես է Աննան իր երեխաներին մեծացնելու ու իսկապես Անդրեասը ամեն ամիս շարունակաբար որոշակի գումար էր ուղարկում ձեր ընտանիքին։ Մեզ համար դա մեծ պատիվ էր։ Ես վկա։ Անչափ շնորհակալ եմ։ Դե ես գնամ, գրասենյակ, Կարինյան ինձ է սպասում։ Վայ, այսօր շաբաթ չի, աշխատում եք։ Կեսօր կաշխատենք, այսօր գրասենյակում մեզանից բացի ուրիշ ոչ ոք չկա, գործերը արագ կվերջացնենք։ Դե լավ մնացեք, ես գնացի։ Սաղաթել հեռախոսը։ Վայ, դե լավ մնացեք։ Լավ, ոնց ես մենակ բարձրացնելու։ Կարծես քո օրոք մենակ չի։ Պարոն Էլիզբարյան, դուք ինձ հարազատի պես ընդունեցիք։ Ինչ նման ես, որը Արտաշես։ Ընկերոջս Կարոտը քեզանից եմ առնում։ Արի, արի, արի ստեղ։ Ես հասկացա, որ մեր ուժից հետո այս քաղաքում ինձ համար ամենահարազատ մարդը դուք եք։ Կարող եմ անկեղծ լինել։ Իհարկե, ըստի։ Մայրս մահից առաջ ասաց, որ հայրս ինքնասպան չի եղել։ Նրան սպանել են։ Չէ, Արտո, չէ։ Հայրս այդ ժամանակ շատ ծանր վիճակում էր։ Ուղղակի դեպրեսիայի մեջ էր։ Բայց փաստաթղթեր կան։ Ինչ փաստաթղթեր։ Փաստաթղթեր, որոնք եթե գտնեմ, լույս կսփռվի հորս մահվան վրա։ Ո՞ր են այդ փաստաթղթերը, եթե կան, բեր նայեմ։ Չունեմ, ինձ մոտ չեն։ Այնտես, որ չգիտես, ուրեմն պետք չի վստահասել, որ սպանել են, որովհետև այդ ժամանակ մենք հորդ հետ մի փոքր ընթարվել էինք, դե աշխատանքային ընթարում էր և ինչ-որ կարծ ժամանակ չէինք շփվում իրար հետ։ Բայց ես միշտ հարցնում էի հորդ վիճակի մասին և բոլորը գիտեն, որ այդ ժամանակ ինքը ծանր վիճակի մեջ էր, շատ ծանր, ուղղակի դեպրեսիայի մեջ էր։ Դե, մայրս այդպես ասաց։ Դե, գիտես, հոգեվարքի մեջ մարդը ինչ ասես կարող է ասել։ Կարծում եք։ Իհարկե, մենք այդ ժամանակ ինչ-որ մի կարծ շրջան չէինք շփվում իրար հետ, բայց ես գիտեի, որ ինքը լավ վիճակի մեջ չի ու եթե ես կողքին լինեի այդ ժամանակ, ես վստահ եմ, որ հորդ հետ այդ ողբերգությունը չէր լինի։ Ես ինձ եմ մեղադրում դրանում, բայց այդ ճակատագիրը ինչ անես։ Իսկ հետ ինչ փաստաթղթեր են, մայրդ չի ասել ոչինչ։ Չէ, ասցրեց,
բայց մինչև այդ փաստաթղթերը ես չգտնեմ ու ամեն ինչ չբացահայտեմ, ես այստեղից չեմ մեկնի։ Դուք ընկերներ եք եղել հորս հետ, կարող եք օգնել ինձ։ Իհարկե, իհարկե կարող եմ ամեն հարցում։ Քո հարցը ուղղակի վրդովեցրեց ինձ, Արտո։ Ինչ ասել ա, կարող եք օգնել։ Եթե այդպիսի բան կա, ես պարտավոր եմ, ուղղակի պարտավոր եմ։ Որովհետև ես վստահ եմ, որ մայիս ճշմարտությունն է ասել։ Մարդիկ մեռնելուց առաջ ճշմարտությունն են ասում։ Դե, եթե այսպես է, ուրեմն իմացիր, որ ես ավելի շահագրգռված եմ, քան դու, որպեսզի այս գործը բացահայտվի։ Լավ։ Վստահ եղիր։ Շնորհակալ եմ։ Շտապ էր գոզակ փողը պետք։ Էլի վազեց գլխիս։ Քեր հարցը փորձ մի արա, էլի շատ շուտ պետք ա։ Ինչ հարցը փորձ։ Պարս չի, կրվել է։ Բա չէ, գործի մեջ ա դնելու։ Սրանը կամ թղթախաղն ա, կամ կազինոն, կամ էլ թխլիկ-մխլիկ աղջիկները։ Քեր հիմա դրա ժամանակը չի, 2000 փող ա պետք։ Ես փող չունեմ։ Քեր եթե ինձ հիմա 2000 դոլար չտաս, խայտառակ կլնեմ, պատվի հարց ա։ Ներեցեք, ում պատվի։ Դու սուս մնա, պարոն կրիա։ Սուրեն ջան, գոնե դու պատվից մի խոսի։ Քեր եթե ինձ սիրում ես, պետք է 10։ Շատ եմ սիրում, Սուրեն ջան, բայց փող չունեմ։ Ունես, քերի։ Դու շատ լավ գիտես, որ հիմա հորդ գործերը Բագրատն ա ղեկավարում։ Առանց Բագրատի թույլ տվության մի դրամ էլ տալ չեմ կարող։ Բագրատ, սաղ այդ Բագրատն ա գործերս հարամարը, բայց քիչ մնաց, ես ատամներս դրան ցույց եմ տալու։ Նայեմ պտուղների չի, որ քո ատամներից վախենա։ Քերի, հիմա տալիս ես թե չէ։ Տղա ջան, ինչ ես ուզում ինձանից։ Ես փող չունեմ։ Ունես։ Լսի, հիմա ով ա մոտը փող պահում։ Ինչ որ ունեմ բանկում ա։ Բագրատն ասում է, որ փողն ու խելքը պիտի միշտ շրջանառության մեջ լինեն։ Սուրե, սպասիր այդտեղ։ Սուրե, Սուրե, սպասիր այդտեղ, բայց ակտու։ Ես դժող գիտ այցե քարտերն են։ Ձենս կտրի լացիրա դուր էստե։ Սպասի։ Մերսի կանք ամեն ինչ ջիլեր։ Օհի խայտը ճախորնա ես ասում եի։ Հերի։ Ոյ գնացի կգրես մեր ձևերով, ապա շելոկի տոկոստը չգրես։ Ուրես։ Սպասի այցե բախի ավայ։ Մարդասողի հերն անուծ եմ, հա։ Հանդիպեցիր պահակին։ Հա։ Ու՞։
İnչի՞ չես խոսում։ Հայրդ ինքնասպան է եղել արդա։ Ճիշտ չես ասում։ Խնայում ես ինձ։ Մտածում ես, որ մորս մահանոր եմ դարել, հորս սպանությունը կրկնակի հարված կլինի, չէ՞ ինձ համար։ Հա, կլինի, բայց ես ուզում եմ ճշմարտությունը իմանալ։ Աչքերիս մեջ նայիր։ Տեսա ինչ արեց Արտակես։ Տեսա։ Պայուսակիս մեջ փող չի թողել։ Սահո օրո ցերեկով կողոպ ուտանշանակում։ Պարոն Սաղաթել, ի՞նչ չեք կարծում, որ ավելի լավ է այդպես, քան թաքուն գողանալ։ Ինչպես դուք։ Եա։ Ա։ Ինչպես դուք։ Հորս պատվի հարցն է, Մարգարիտ, հասկանում ես։ Ու ես միայն դրա համար պատրաստ եմ գնալ մինչև վերջ։ Պատվի համար։ Հա։ Քեզ ինչ է թվում, որ ինքնասպանությունը պատվաբեր է։ Թե ավելի հարգանքի արժանի է այն մարդը, որ պայքարում է, որ հաղթահարում է բոլոր դժվարությունները, որ ջարդում է բոլոր արգելքները, պայքարում է խոչընդոտների դեմ, թե այն մարդը, որ հանձնվում է ու կյանքին վերջ է տալիս։ Ու միևնույնն է, խնդիրները, որոնք ինքը ուզում էր այդպես լուծել, մնում են չլուծված։ Ոմանք հենց պատվի համար են գնում ինքնասպանության։ Ոչ։ Մարդկանց մեծ մասը այդպես չի մտածում։ Բոլորը մտածում են, որ հայրս թույլ ամորթ ու թույլ մարդ է եղել։ Իսկ ես վստահ եմ, որ այդպես չի։ Ես վստահ եմ, որ հայրս էգոիստ չի եղել։ Էգոիզմը այստեղ ընդհանրապես կապ չունի։ Ունի։ Մեռնողը միայն իր մասին է մտածում։ Չի մտածում իր ընտանիքի հարազատների մասին, իր երեխեքի մասին։ Գիտես, երբ մայրս ասաց, որ հորը սպանել են, ես ուրախացա։ Ուրախացա։ Հա, ուրախացա, որովհետև ամբողջ կյանք թաքցրել եմ այդ։ Իմ դասընկերները, որ հարցնում էին, ես ասում էի, որ հայրս պատերազմում է զոհվել, որովհետև դա պատվաբեր է, որովհետև ամաչում էի, դրա համար ստում էի։ Իսկ դու կանգնելու ինձ խնայում ես։ Խնայում ես ու ճիշտը չես ասում։ Ես հետ զգում եմ։ Հիմա ինձ ամենամեծ լավությունը կանի այն մարդը, ով որ կօգնի բացահայտել հորս սպանություն։ Ես ինքս կգնամ այդ պահակի մոտ։ Արտո, Մնայանը խոստովանեց։ 93-ին նա կեղծ ցուցմունք է տվել։ Ըստ Մնոյանի ցուցմունքի, հորդ հետ գերեզմաններում մարդ է եղել։ Հետո։ Դե լսել է կրակոցի ձայնը վազել ու տեսել է, թե ոնց հետ կրակողը փախչում։ Հիմա նա այստեղ, այստեղ, բռանս մեջ։ Թե բացի են, որ իմ քեռինես, մենք համելավ ընկերներ ենք, չէ՞։ Ընդհանուր գաղտնիք ունենք։ Ինչ գաղտնի։ Մարգարիտը նրա համար շատ ավելին է, քան ուղղակի փաստաբան։ Պահի։ Այդ տղան իմն է, ու ինչ էլ որ լինի, նա քեզ չի ուզի։ Ասի շեֆին դու ասա էլի։ Գլխիցս ձեռ եմ քաշ, խնդրում եմ, դու ասա։